Փետրվարի 26-ին Թբիլիսի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցում վիրահայոց թեմի առաջնորդ Կիրակոս Վարդապետ Դավթյանի հանդիսապետությամբ Խորանի փակ վարակույրի ետևում մատուցվեց Կիրակնորյա պատարագ։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու օրացույցով օրը նվիրված է մեծ պահքի երկրորդ Կիրակի խորհրդին։ Տերվիրապ քահանա Ղազարյանն իր քարոզում անդրադարձ կատարեց նաև 1988 թվականին խորհրդային Ադրբեջանի Սումգայիթ քաղաքի հայ ազգաբնակչության դեմ իրականացված եղեռնին ու զանգվածային տեղահանությանը։ 35 տարի առաջ փետրվարի 27-ից 29-ը Սումգայիթում կազմակերպվեցին ջարդեր ընդդեմ քաղաքի հայ բնակչության։ Մի քանի տասնյակ հայ սպանվեց, մոտ 400 մարդ ստացավ մարմնական վնասվածքներ։ Քաղաքի 18,000 հայությունը դարձավ փախստական։ Ջարդերը տևեցին 3 օր, խորհրդային զորքերը միայն փետրվարի 29-ի կեսօրից հետո միջամտեցին։ Այդ ժամանակ Ադրբեջանի իշխանությունները պաշտոնական ցավակցություն հայտնեցին կատարվածի համար, նույն օրերին մայրաթոռ այցելեցին Կովկասի մահմեդականների հոգևոր առաջնորդի ներկայացուցիչները և ամենայն հայոց կաթողիկոսին հանձնեցին իրենց կրոնապետի ուղերձը, որում ցավ ու ափսոսանք էր հայտնվում Սումգայիթի ողբերգության կապակցությամբ։ Չնայած այս ամենին, մինչև հիմա Ադրբեջանը խեղաթյուրված է ներկայացնում այդ ողբերգական իրադարձությունը։ Սումգայիթում բնակվող հիմնականում ծագումով արցախցի հայերի չնչին մասը տեղափոխվեց Ղարաբաղ կամ Հայաստան, մեծ մասը սփռվեց աշխարհով մեկ։ Հայոց եկեղեցում տարիներ շարունակ այս օրերին հիշատակի արարողություններ են կազմակերպվում։ Վիրահայոց թեմի առաջնորդի նախագահությամբ, հոգևորականաց ու սարկավագած դասի մասնակցությամբ կատարվեց հոգեհանգստի կարգ հայատիացության զոհ դարձած անմեղ մարդկանց հոգիների խաղաղության համար։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Գևորգ Պողոսով, եկեղեցական կյանք։